Շատ լավ, ուրեմն բարի եկեք հայկական բարեկորձական ընդհանուր միություն։ Ինչպես բոլորս գիտենք, այս տարի բավական կարևոր հոբելյանականներ ունենք, որոն առաջինը Կալամիս մայիս 28-ին պիտի դոնենք, լա Հայաստանի մեջ, լա Սփյուռքի մեջ, որը կնշե ուրեմն Սարդարաբադի հերոսամարտի և Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 100-ամյակը։ Եվ մենք իբր հայկական բարեկորձական ընդհանուր միություն ուրախ ենք, որ համագործակցենք Հայաստանի ամերիկյան համալսարանի հետ շարք մտահոգություններ կազմակերպելով, որոնք պիտի ներկայացնե պատմապան Dr. Professor Richard Hovannisian, որը բազմաթիվ, բայց մանավանդ Հայաստանի ուրեմն ցեղասպանության, Հայաստանի 20-րդ դարվա և Հայաստանի Հանրապետության, եթե չեմ սխալիր, պատմության ամենահեղինակավոր երևի և հրճագավոր անձնավորություններէն մեկն է։ Մենք այս միջոցառումը շատ կգարևորենք, որովհետև պատմությունը իմանալը շատ կարևոր բան է, որպեսզի մենք կերտենք մեր ապագան, և իմաստուն ժողովուրդները, իմաստուն ազգերը անոնք են, որ իրենց պատմությունեն թասեր կքաղեն, որ նույն սխալներու մեջ չինան։ Եվ կարծեմ մեր հայ ուրեմն ազգը, որը հազարավոր տարերու պատմություն ունի, որոշ չափով այն հմտությունները ցերբերած է, և կարծեմ այս երեք դասախոսություններու միջոցով մենք պիտի ավելի խորեն մոտենանք, իմանանք մեր այս շրջանին կարևոր ուրեմն դրվագները։ Այսքան, ուրեմն կհրավիրեմ դոկտոր Դեր-Գյուրեղյանին, որ երկու բար Հայաստանի ամերիկյան համալսարանի անունով ձեզ ողջունեմ։ Շնորհակալ եմ, ներկայացեմ սա աշխատանքը։ Այո։ Ուրեմն Հայաստանի ամերիկյան համալսարանի կողմից ողջունում եմ բոլորին, և ինչպես Յակոբյանը ասաց, այս տարի ուրեմն առաջին Հանրապետության 100-ամյակն է, շատ հանդեսներ, ձեռնարկներ են լինելու ամբողջ աշխարհում, և մենք որպես համալսարան ճիշտ ենք գտնում, որ մենք այդ 100-ամյակը տոնենք, նշենք ակադեմիական ձևով, ուրեմն պատմապան, գիտնական, այդ պեսի ուրեմն ձեռնարկով նշենք 100-ամյակը։ Շատ շնորհակալ եմ հայ բարեկորձական միության, որ տարածեց մեր առաջարկը և հովանավորում է այս ձեռնարկը։ Շատ ուրախ եմ, սա առաջինը չի, հայ բարեկորձական միությունը մեր համալսարանի հիմնադիր կազմակերպություններից մեկն է, և շատ այսպես առիթներով մեզ հովանավորել էր, ուրեմն շնորհակալություն։ Խնդրեմ։ Վասկեն, Հայաստանի առաջին Հանրապետության մասին զեկուցելու, մասին ուսումնասիրելու և արժեքավորելու համար չկա աշխարհում, կարծում եմ, որևէ ուրիշ մարդ, որ ավելի մասնակետ, ավելի գիտուն լինի, ինչ պրոֆեսոր Ռիչարդ Հովանեսյանը, ինչպես գիտեք, UCLA-ի պրոֆեսոր, պատվող, և ներկայումս նաև Մյուրսով Սարն Կալիֆորնիայի դասախոս և պրոֆեսոր, և մանավանդ ճարտի, հայկական ճարտ ցեղասպանության մասին շոա կազմակերպության հետ միասին գիտաշխատող, ուրեմն իր 4 հատորները Հայաստանի առաջին Հանրապետության մասին գրված, ամենա
հիմնական ուրեմն նյութերն է հանրապետության մասին եւ ինչպես ասեցի չեմ կարծում որովե ուրիշ մեկը կա որ ավելի կարողանա մեզի ճշգրիտ եւ գիտական ծեբի պատասխանի պատմություն թե ինչպես է եղել եւ ես կարծում եմ 3 պատասխանությունը այսօր չորեքշաբթի եւ ուրբաթ կուսապ բանեն շատ կարևոր նյութեր այդ պատմության մասին։ Ես կուզեի հրավիրել պրոֆեսոր Հովանեսյանին, որ մի քիչ ավելի մանրամասը մեզ բացատրի, թե ինչ են լինելու այդ երեք հասարակությունը։ Մերսի, Սուրեն։ Well, thank you very much, Dr. Der-Kiuireghian, and thank you to the American University and to the Armenian General Benevolent Union for the invitation to be here at this very political time, in Yerevan. Իսկապես շնորհակալ եմ, որ այս արիտ ստեղ զվեցավ Երևանի մեջ կտնվել հայ բետագանության վերաստեղծման, վերահաստատման հարյուրամյակի արդիվ։ Երբեմն կսեմ, որ Հայաստանի Հանրապետությունը անավարտ սիմֆոնիան էր, կամ անսպասելի նվեր, որը չջանցանք, երբ որ ստացանք, որը շարժավորեցինք, երբ որ ստացանք, այդ միան ժամանակը ցույց տվավ, թե որքան կարևոր էր այդ նվերը, որը նվեր չէր թվեր այն ժամանակ, որտեղ այնքան խառն վիճակ էր հոս Երևան, այնքան տժոխային վիճակ էր, մեկ գոմը ռուսական հեղափոխություն, մյուս կողմը թուրքական պարագներու ասվատականությունը, արմադահայաստանի վերակրավումը, խարզի մարզը, արդահանը խարզը, Սուրմալուի կրավումը եւ հավասիկ եկած էին Երևանի դռները եւ կարծվեր, որ ոչ միայն արմադահայաստանը եւ արմադահայությունը պիտի փնաչնչվեր, այլ եւս արևելա Հայաստանը եւ ընդհանրապես հայությունը արդեն աշխարհին պետք է վերածվեր։ Եվ միաժամանակ շատ թարթ քաղաքական իրավիճակ, քանի որ Երևանը ոչինչ էր հայկական իրականության մեջ, Թիֆլիսն էր մեր գետրոնը, քաղաքական, դենդեսական, մշակութային եւ հավասիկ ինչ եղավ, որ հանգարց այդ անբաշտոն հայկական մայրաքաղաքը դարձավ վրացիներու, այսինքն արդարացիորեն վրացիներու մայրաքաղաքը եւս, եւ հայությունը մնաց մեջտեղը եւ այլ ջարդ չուներ մայիս 18 թվականին ասկային խորուրդը, հայ ասկային խորուրդը քան հրճագեր այստեղի անկախությունը պահպանելու կամ ազատագրելու այդ փոքր հողամասը, որ գոչվեցավ Հայաստանի Հանրապետություն։ Ես այս երեք դասախոսություններով առասին այսօր երեկոյան երկուշաբթի ուզեմ անդրադառնալ այդ իրավիճակը, որը գոյություն ուներ Հայաստանի անկախության հռչակման ժամանակը, նայելով թե ինչ էր հայկական հարցը Օսմանյան կայսրության մեջ, ինչու էր հայությունը գետրոնացած Թիֆլիս եւ ինչու այդքան դժվարություն ունեցավ ընդունելու եւ հռչակելու Հայաստանի Հանրապետությունը, երբ ազատ հայ ժողովրդի հայ հեղափոխական կուսակցություններու երազանքն էր ազատագրված երկիր մտեցնելու, սակայն այն բահը, որ եկավ, իրենք պատրաստ չէին ընդունելու կամ համաձայնվելու այդ, որտեղ պարտ էին վիճակները, ռուսական հեղափոխություն, թրքական սպառնալիքը, բայց եւ այնպես իրենք այդ քայլը որոշեցին եւ պետք է ասեմ, որ այսպես շատ լուրջորեն մոտեցան եւ այդ դժվար որոշմանը, որ ուզեն չուզեն պետք է իրենք տեղափոխվեն Թիֆլիսեն, Երևան եւ այստեղ փորձել ստեղծել պետություն, ոչինչ չեմ, ոչինչ չեմ։
Այսինքն դժվար չի կարելի համեմատել ներկա հանրապետության ստեղծման հետ, ուր որ կար արդեն infrastructure, ուր կար պետություն, համալսարան, հաստատություններ, այլ պետք էր ստիպված է ուրեմն ոչինչ են ստեղծել։ Եվ գոյատևեց, գլխավորը գոյատևեց մինչև համաշխարհային պատերազմի ավարտը 1918 թվականի օգտեմբեր նոյեմբերին, երբ որ նոր հորիզոններ բացվեցան և հույս կար, որ մեծ պետությունները, հաղթող պետությունները, որոնք մեծ-մեծ խոստումներ հրած էին, հանդիսավոր խոստումներ հրած էին հայ ժողովրդի հանդեպ, պետք է կատարեին կոնե առնվազն մեկ մասը այդ խոստումներում։ Իսկ երկրորդը, ուրեմն, չորեքշաբթի երեկոյան, 6:30-ին կարծեմ, համալսարանի Մանուկյան սրահի մեջ պետք է ըլա, պիտի ուրեմն պետականության շինարարության մասին խոսել, ինչպես երբ որ երկիր մոգա, որ չեր ունեցած պետությունը 500-600 տարի, ինչպես պետք է ստեղծել մեր նոր պետական գառույց, և առաջի կառավարությունը Հովհաննես Քաչազնունի և երկրորդ կառավարությունը Ալեքսանդր Խաթիսյանը իրենց գրավականները ինչ էին, ինչպես դիմավորեցին կամ պատասխան տվեցին այդ գրավականներուն, ինչ էին այդ մարդահրավերները, ինչպես այս երկիրը գրծավ 8000 քառակուսի կիլոմետր են դառնալ մինչև 40,000 կիլոմետր մեկ դարվա ընթացքին, ինչ էր իրենց հրաժշտությունները և մարդահրավերները, իսկ վերջինը ուրբաթորը արդակին քաղաքականությունը, գիտեք մենք Փարիզի մեջ հայությունը ուներ երկու պատվիրակություն, մեկը Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը ղեկավարած Ավիդի Սահարոնյանի գլխավորությամբ, իսկ երկրորդը ազգային պատվիրակությունը, որը կպատկաներ Բողոսն ու Բարպաշային, երբ որ կներկայացներ ավելի արմատահայերուն և ոչ դաշնակցական հատվածներուն, այս երկու երկվությունը դժբախտաբար գոյություն ունեցած է հայության մեջ հաճախ այս երկվությունը, բայց երբեմն գսեմ, եթե չունենայինք այս երկու դարբեր պատվիրակությունները, հայկական հայոց բախտը դարբեր կլար, ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, հայերը արին ինչ որ պետք էր իրենք, որքան որ իրար կարող են չի սիրել մեկը մյուսին, բայց եւ այնպես համակորձակցեցան, եւ եթե հայ ժողովուրդը չստացավ ան ինչ որ գագնգալեր, գերազեր, ոչ մի անգախ պետություն, այլ միացյալ անգախ, միացյալ Հայաստան, ազատ անգախ Հայաստան, այդ իրենց չէի գրնար, որքան որ իրենք տերություններ ունենային և ունեին, իհարկե պիտի ունենային տերություններ, որտև նոր էին պետությունը, գործարություն չունեին իշխանության մեջ, չունեին, բայց և այնպես այդ տերություններուն հետ հանդերձ, դա պատճառը չէր, որ այսօր մենք չունենայինք Մասիսը և չունենայինք Գարին ու Վանը, այլ մեծ պետություններու խոստումանց թրժումներ, իրենք իրենց հաշիվներ ունեին, եթե չեմ գրնարսել, որ նույնիսկ մեր ղեկավարները միամիտ էին, միամիտ չէին, իրենք գիտեին, թե որքան դժվար պիտի լար մեծ պետություններուն համոզել, բայց եւ այնպես այլ ընդրանք չունեին, և այդ կոնե թուղթի վրա իրականացվեցավ ծևրի դաշնակրով, պայմանակրով, օգոստոս 20 թվականին, և չապավոր միացյալ Հայաստան ստեղծվեցավ թուղթի վրա, բայց ոչ իրական, որտև այդ նույն պետությունները, որը ստեղծեցին թուղթի վրա,
մեկ զինվոր չէին ուղարկել, որպեսզի թուրքերը հանեն այդ տարածքեն եւ հայերուն հանցնեն այդ հողը։ Բայց եւ այնպես, ինչպես ասի Հայաստանի Հանրապետությունը մայիս 28-ը եւ անավարտ Սիմֆոնիա եւ միաժամանակ անսպասելի եւ անճանաչված նվերմներ, որտեղ եթե այն չլիներ, չլար, մենք այսօր այս քաղաքի մեջ պիտի չգտնվենք.